Հարերար պետանք, իմ աշխատած դեղերս, ես ար Հալեպ NGO-ն աշխատեմ, Հալեպ գազմագերբության Փարիսիրական մարդ պետանք, ես աստեղ աշխատեմ, մարդ պետանք Փարիսիրական Հալեպ գազմագերբությունը, դոմսեր իրենց գդրեցին, 7 ատ դոմս, Հարերար եղան, ասված օգնե իրենց, որ հասան ձնողքս բերի, մեր շաբաթ հետո զեթունցիրերու շենքը Հալեպ մեծ քրոջ զդունը գազի բալոնը բայթեցուցին։ Ազ գազմագերբությունը բերավ իրենց հոգած։ Եվ ազ գազմագերբությունը կիդեմ իմ վիճակս, իմ աշխատանքս, իմ բանս։ Այս գերեզմանը ով դվավ ցեզի։ Հանը, Սպիրկի նախարարություն, Սպիրկի նախարարություն հիվանդանոց կացի, և բարոն Ռաֆինկով մոտեցա, ասի ասանգասանգի վիճակը և դեսերը մորս, որ հիվանդ են։ Այո, Հալեպա հայերը, Սուրյա հայերը աս գերեզմաններն են, աս դարածքն է, իրենց դեր գուդանգով, երեկով չորս, ամեն բավական ձանուկներ ակիտեմ, որ աստեղ մահացել են։ Աշխարի խաղաղությունը լա, մեր հայերու մեջ ուր որ լան, հայերը ուր որ լա, աշխարի խաղաղությունը լա։ Թափարական պերինք աբուներ են և այրունը չորացեր է, ձունգերու վրա վախեն պան եղած է, աստե պժիշներ եսին, աստուծո ծերկն եսին, գամ գպժիշկվի, գամ աման շատ վատ եսի միջակը։ Հոս արյեգու անգամ ինգամնը, ես արյեգու երեկ անգամ հրաբարար դարերեմ, բդծուցերեմ, սայլագա արերեմ, առաբա արերեմ իրեն գակ, որ չեմ գնար, ես աշագելով իրեն դանիլ հոսոն։ Չի վայլեց գինը, ունիմ չունիմ մեկ մայր մու ունիմ, չի վայլեց ու, ես ինձի մեղավոգս կամ գոր, և շվարած վիճակին։ Գորսնցուցի մայրս, ինչպես որ մեկը գորսնցուց, հոլը գանքը, իր սիրո գանքը, որ մայրս էր, ինձի պերեր է, ստեղծեր է, ամեն ինչ, բայքարեր է, լավ ընտանիքի զավակը լա, հայրս, մայրս եգիղայիցյական թանել, ավակային եղերեն, ժամանակին։ Սուրկի նախարարություն օգնեց, ովոր օգնեց նմեզի դեր գեցավ, ասված արիրեն գտնաբադի գրգա, բայդե շատ թապարական միջակ են։